Պարոն Դանդելյան, հանձնաժողովի նիստին ասացիք բարձրացրել եք այս հարցը։ Իրանք իշխանական պատգամավորները կամ կառավարությունը, չգիտեմ ով էր այդ պահին ներկա, ինչպես են մեկնաբանել այս իրավիճակը։ Իրենք ասում էին, որ նախ այդ կարգը իրենք չեն պատկերացնում, կարգի հետ կապված խնդիր կա։ Կրկնում եմ, իրենք ասել են, որ մի հատ մենք որոշում ընդունենք, հետևից են եկել։ Ասենք մենք մի հատ որոշում ընդունենք ազգային ժողովում, հետո կհասկանանք ինչա կատարում։ Այսինքն օրենքընդունելն չգիտեն ինչի մասին այդ կարգը։ Չէ, չեն իմացել։ Ես հարցը պատգամավորները թե կառավարությունը։ Ես հարցը տվել եմ, դրա պատասխանները չեմ ստացել։ Թե այդ ժամանակ շրջակա միջավայրի նախարարները թե էլի պատկան մարմիններ ներկայացուցիչները թե։ Խնդիրը նրանում է, որ միջև վերջել չեն կամ չեն պատկերացնում ինչա կատարվում ոլորտում, կամ միտումնավոր տանում են նրան, որ ոլորտը փակվի։ Դրա երրորդ տարբերակը գոյություն չունի։ Այս նորից եմ կրկնում, այն քննարկումները, այն նախ քննարկումներ չեն եղել այս մարդկանց հետ։ Իրենք նաև ինչ ասեցին նախանցած հանդիպման ժամանակ, ասին այդ պահանջը իբր նաև ձկնաբույսներից է եկել, բայց գետ մեկ չգտնվել ձկնաբույս, որ ասել, որ այդ պահանջը ինձնից է։ Այսինքն այդ պահանջը մարդկանցից չի եկել։ Այդ խնդիրը չեն քննարկել այդ մարդկանց հետ։ Բացի այդ ամեն ինչը, նաև կա ջրի ջերմաշտյանի հետ կապված խնդիրներ, որ ասենք այդ ջերմաշտյանի տակ ջուրը պիտի տաքանա, իրենք չեն կարողանում ձկնատեսակներ կան իշխանի բանի, ասենք կա նաև անասնաբուժական եզրակացություն, այդտեղ բազմաթիվ շղթաներ են, կներեք ես ավերջ, բազմաթիվ շղթաներ են, այդ ոչ մի շղթան հաշվի չի առնվել, որոշում են դակել կայացրել այդ որոշումը, և ասում են պարտադրանքով այդ որոշումը պետք է կայացնեք։ Երբ հարց ես տալիս, ասում ես լավ, այդ 1000 առնվազն 1000 տիրազուր և ապօրինի հորեր կան, որոնք որ գրանցված են իրենց մոտ, 1000-ը կա, այդ որ գրանցված են, բայց 1000-ից ավել են, ասում ես այդ ջրային ջրի կորուստները կան, այդ ապօրինի տիրազուր հորերը կան, ինչի՞ չեք փակում, դե ասում հա ճիշտ է փակելը, բայց դե չեն կարողանում փակել, ասիկա դուք չեք կարողանում փակել, այս մարդիկ պիտի իրանց տնտեսությունը փակեն։ Ձեր հիմնավորումները, որ բերում եք, որ այդ ձկնաբուծարանները կփակվեն, տնտեսությունները կոչնչանան, իրանք դրան ինչպես են արձագանքում, իրանք ասում են հաթող փակվեն, ոչնչանան, մենք դա ենք ուզում, թե ինչ են ասում, թե ասում են հակառակը։ Դե բառացի չեն կարողանում ասեն, որ դոթո փակվեն, ոչնչանան, բայց ինչ նշանակում, որ ասենք նույն կառավարության ղեկավար ասում է, մեզ ձուկ պետք չի, մեզ ջուր է պետք, ասինքն դու պատրաստ չես այս մարդկանց հետ քննարկես, դու պատրաստ չես հարցին լուծում տաս, դու ասում ես ոլորտը տարեք փակման, էլ ոնց են ասում, ասելը ոնց է, եթե ջուր պետք լինի, այդ հորերը կփակեն, չէ, ես տենց եմ հասկանում, եթե մարդկանց առաջնային խնդիրը ջրի այդ կորուստների կրճատումն է, պետք է առնվազն այդ 1000-ի հետևից գնալ, և առնվազն հազարավոր լիտր ջուր, որ գնում է, կներեք, հազարավոր լիտր ջուր, որ գնում է և դառնում Թուրքիա, պետք է առաջին դրա հարցը լուծեն, պետք է լուծեն, բայց այդ հարցը չեն լուծում, մի հատ էլ որ հարցը տալիս ես, ասում ես, մեզ ձուկ պետք էլի, դրսից այդ ձուկը կբերենք, ու նաև մի հետաքրքիր փաստ էլ արձանագրել, ինչ են ասում իրանք, ասում ես, երկիր ենք դարել, մենք բանից Վրաստանից ավելի շատ ձուկ ենք արտադրում, ասինքն վատա որ Հայաստանում շատ ձուկ արտադրվում, վատա որ Հայաստանը գյուղատեսության մեջ միակ ոլորտն է, որը որ արտահանման միտված ոլորտ է ու աճ է գրանցել, թե հազարավոր աշխատատեղեր կան, վատա որ այդքան մարդը տեղ աշխատում է, առանց այդ էլ էս մարդիկ բազմաթիվ խնդիրների առաջ են կանգնում, չէ, հենց որ ասենք խնդիր ալնում, հիվանդություններ ալնում, մարդիկ կարող են մինուսով մի տարի, երկու տարի աշխատել, ասենք ոչ մեկ չի ասում այդ ժամանակ, բա դու մինուսով ես աշխատել, բա ոնց ենք անելու, ոնց օգնենք ձեզ, ինչով օգնենք ձեզ, ասինքն իմպերատիվ որոշում է կայացվել, և այդ իմպերատիվ որոշումը թե կայացվել է անջան, հանցավոր անգործության, թե իմանալով, դրանից չի փոխվում խնդրի էությունը, խնդրի է լուծում չի ստանում, այն մարդիկ էլ, որ պետք է այդ հարցին լուծում տան, էլի գնացել են քննարկման շրջակա միջավայրի նախարարությունում, էլ են գնացել քննարկում արել, դրանից առաջ ձկնաբույսներն էլ են առանձին քննարկման գնացել, փաստացի այդ հարցերին լուծում չի տրվել, ասինքն նորից էլի գանք նրան, որ որոշում են կայացրել, անգամ այդ որոշումը, եթե անգամ իսկ սխալ որոշում են կայացրել, պետք է հետ կանգնեն այդ որոշումից, ու սուտը ստի հետևից, ասում են, սկզբից ասում են, որ մենք քննարկում ենք արել ձկնաբույսների հետ, ձկնաբույսների հետ խոսում ես, ասում են, քննարկում չի եղել, հետո ասում են, այդ առաջարկ եկել է ձկնաբույսների, ձկնաբույսներն ասում են, մեզնից առաջարկ չի եկել, հետո ասում ես, այս խնդիրները կա, այս հարցերը կան, այս հարցերի լուծումը, որպես պետություն,
դուք պարտավոր եք այդ տիրազուր կապորինի հորերը փակեք եւ ջուրը չգնա դառնա, եթե ջրի համար է պայքարը։ Այդ 70% կորուստի համար պետք է պայքարեք, թե չպետք է պայքարեք։ Թե գաք այս մարդկանց նորից էլի դնեք մի իրավիճակի մեջ, եւ մարդիկ չեն կարողանալու այդ իրավիճակից ելքեր գտնեն, ստիպված փակելու են այդ ձկնաբուծարանները։ Ես նաեւ մի քանի ձկնաբուծներից առաջարկել եմ, ստացել, ասում են, դե եթե տենց կարևոր է, եկեք մեր ծախսերը տվեք, մեր գումարը տվեք, ինչ ծախս արել ենք այդ ձկնաբուծարանների վրա, տվեք այդ ծախսերը, մենք մեր հարցերը լուծենք, եկեք ձեզ լիքը։ Պարոն Դանելյան, բայց խնդիրը նորից կառավարությունը մի տեսակ ոնց որ ընկել է ձկնորսների ու ձկնաբույսների հետևից կամ ձկների հետևից, չգիտեմ, կարող է որ դժգույն դժբախտ ոլորտ է պետքա դա դրանից էլ ազատվել։ Այս Սևանա լճում ընդեղ են ձկնորսների հետ կապված խնդիրը լինում։ Մենակ խնդիրը ինեն չի, բազմաթիվ բողոքո խմբերի հետ եմ աշխատում, ավտոներկրողներն են, արտահանողներն են, ջերմոցատերերն են, ձկնաբույսներն են, ես չգիտեմ, տենց հազարավոր ոլորտներ կա, կներեք առևտուրանողներն են, բոլորը այսօր հասկանում եք ինչա, իրենք հասել են աշճանի, որ չեն ուզում խնդրի էությունը հասկանան։ Եթե խնդրի էությունը չես հասկանում, եթե խնդրի լուծումները չես պատկերացնում, պետք է այդ լուծումների հետևից գնաս, հասկանաս, լսես, մարդիկ, որ առաջարկություններ են անում, այդ առաջարկությունները ընդունես, իրանք իմաստության ակունք չեն, իրանք դենց չի, որ այդ տենց ամեն ինչ գիտեն, մարդիկ էլ ոչ մի բան չգիտեն։ Արել են ես մարդիկ, այդ փակ շրջանառու համակարգ կոչվածը, որ նաև հանդիպման ժամանակ մեր ձկնաբույսներից քանիսը ցույց տվեցին, որ արդեն իսկ իրենց մոտ գործում է այդ համակարգը, բայց իրենք ոչ միայն այդ համակարգով են ուզում բավարարվել, որոշակի արել են, բայց խնդիրը կանում է նրանում, որ կոնկրետ այս որոշումը 40%, սա միանգամից խփելու է, եւ ելեմ կրկնում, հունվարի 1-ից արդեն գալու են այս մարդկանց տուգանը, եթե չեմ սխալվում, տուգանքը 3 միլիոն արժի, ասենք մի քանի անգամ, վարչապետն ասում է ժողովուրդը տուգանքի մատերիալ չի, հետո քննարկելու են, էլի փակելու։ Մի քանի անգամ տուգանելուց հետո պարզ է, չէ՞, որ այդ տնտեսվարողը չի աշխատելու, չի կարողանալու աշխատել։ Այստեղ ասենք բազմաստեղ թող ոչ մեկի մոտ տպավորություններ չստեղծվի, թե այստեղ խոշոր ձկնարդյունաբերողներ են, ձկնաբույսներ են, այստեղ կա եւ խոշոր, եւ փոքր, եւ մանր, սա հազարավոր մարդիկ այդ ոլորտում աշխատում են, եւ կրկնում եմ, սա ոլորտի տանելու է ոլորտը կործանման, մենք մրցունակ չենք լինելու, մենք շուկա ենք, ասում ենք կներվում ենք, չենք կարող, առանց դուք կարող են, եւ եթե քիշեք ժամանակի Նիկոլ Փաշինյանն ասում էր ոչ մի մուկ, ոչ մի դուք չի փլստալու, հիմա ուղիղ իմաստով է Երևանը փորձում այնպես անել, որ այստեղ չսուալու։ Ես կարկնում եմ, սա ոչ միայն ձկնաբույսների հարցն է, սա ազգային անվտանգության հարց է, հարգելիս, բոլոր այն խելամիտ երկրներում այս նման ոլորտները սա ռազմավարական նշանակություն ունի, մենք պատերազմով երկիր ենք, վաղը միսօր եթե խնդիր եղավ, շրջափակում եղավ, նույն է ձուկն այս ժողովրդին կերակրելու, նույն է եթե ձկնաբուծարանները չլինեն, պատկերացնու եք, ասենք աստված մի արա, ծեր վտանգ կա Հայաստանը, վտանգը միշտ էլ կա, չէ, պատերազմով երկիր ենք, եւ շրջափակման մեջ հայտնվելով այդ ձուկով մարդիկ կերակրվեն, մարդիկ մտածում են էլի նորմալ երկրներում, մտածում են ոլորտը զարգացնելու, եթե այս ոլորտը 2000-ական թվականներից համարվել է կառավարության համար գերակա ոլորտ, գերակա ճյուղ համարվել, եւ որոշակի արտոնություններ տվել են, որ ոլորտը զարգանա, աճի եւ այլ, բայց այսօր նորից եմ կրկնում, անգամ այդ հարցը հաշվի չի առնվում, ոնց է որ Թուրքիան դոտացիա տալիս իր ձուկ արտահանողներին, գումար է տալիս, ամեն կիլոգրամ ձկան Թուրքիան գումար է տալիս, Ղազախստանն էլ է, էլի շատ երկրներ կան, իսկ մենք այս մարդիկ անգամ է դոտացիան չեն ուզում, ասում են թողեք, մենք աշխատենք։